Օգտվելով առիթից կուզեի շնորհակալություն հայտնել Մեդիանախաձեռնությունների կենտրոնին արդյունավետ համագործակցության համար արդեն տարիներ շարունակ, ինչպես նշեցիք, 2017 թվականից արդեն ունենք կնքված հուշագիր եւ բազում ծրագրեր ենք իրականացրել այս ընթացքում միասին եւ կարծում եմ մեդիագրագիտության շաբաթը կարևորագույն համագործակցության օրինակներից է, որ ունենք։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը շատ կարեւորում է մեդիագրագիտության դերն ու նշանակությունը եւ այս ուղղությամբ աշխատանքների իրականացումը։ Եվ պետք է հատուկ նշեմ, որ կառավարության ծրագրում կրթության բաժնում մենք նույնիսկ ունենք առանձնահատուկ ընդգծված մեդիագրագիտության բարձրացման կարևորությունը որպես առաջիկա հնգամյա ծրագրի մաս։ Եվ այս առումով պետք է նաև ամրագրենք, որ արդեն իսկ հանրակրթության պետական չափորոշիչը եւ նախադպրոցական կրթության չափորոշիչը իրենց մեջ որպես առանցքային կարողունակություն պարունակում են մեդիա եւ թվային կարողունակությունները։ Սա նշանակում է, որ մենք որպես պետություն ակնկալում ենք, որ ուսումնական հաստատություններից յուրաքանչյուրի ավարտին պետք է կարողանանք մեր երեխաներին եւ հանրակրթության ավարտին արդեն նույնիսկ մեր չափահաս քաղաքացիներին հաղորդենք այն հմտություններն ու գիտելիքները, այն փորձառությունը, որը թույլ կտա նրանց գործել մեր ժամանակներում իբրև մեդիագրագետ քաղաքացի, իսկ դա իրոք խիստ կարևոր է։ Խիստ կարևոր է, որովհետև մեդիան ամենուր է, մեդիան մեր կյանքի անբաժանելի մասն է, եւ եթե մենք գիտենք ինչպես օգտվել դրանից եւ ինչպես օգտագործել այդ գործիքները, ապա կարող ենք լինել զինված եւ կարող ենք լինել պատրաստված շատ մարտահրավերների դիմակայելու։ Իսկ եթե մենք չգիտենք, ապա հայտնվում ենք խիստ խոցելի իրավիճակում եւ բազմիցս տեսնում ենք, թե ինչպես է ոչ բավարար մեդիագրագիտությունը պատճառ դառնում բազմաթիվ հանրային խնդիրների եւ կարծում եմ համավարակի ընթացքում, պատերազմի ընթացքում բազմիցս համոզվեցինք այս պարզ կանոնի ճշմարտության մեջ։ Հենց սա հաշվի առնելով ուզում եմ նաեւ հիշեցնել, որ հենց որ համավարակի սկիզբը եղավ, մենք նախաձեռնեցինք հանրային հեռուստաընկերության հետ բաց դասեր, որոնց մեջ կարևոր տեղ էր զբաղեցնում նաև մեդիագրագիտությունը իբրև առանձին քննարկման թեմա, եւ մենք ունեցանք նաև տեսադասերի մի շարք։ Տեսադասեր էինք նախաձեռնել նաև պատերազմի սկզբից ի վեր, առաջին օրերից սկսած հանրային հեռուստաընկերության հետ, եւ այդտեղ էլ մեր ընտրած 3 թեմաներից մեկը մեդիագրագիտությունն էր, որովհետեւ պարզ հասկանում ենք, որ մեդիագրագիտությունը դարձել է մեզ օթի եւ ջրի պես անհրաժեշտ կարողություն։ Եվ կուզեմ նաեւ հատուկ ընդգծել, որ այժմ էլ, երբ որ Տավուշի մարզում փորձարկում ենք նոր չափորոշիչները, խիստ կարևորություն ենք տալիս հասկանալու, թե ինչպես է այս ուղղությամբ աշխատանքը բարելավում դպրոցում եւ այլ ինչ ունենք անելու, որպեսզի կարողանանք իրոք մեր երեխաներին հաղորդել անհրաժեշտ հմտությունները, գիտելիքներն ու կարողությունները։ Եվ այս իմաստով կուզեի ընդգծել, որ մեդիա կարողությունները ոչ միայն արտաքին աշխարհի հետ հաղորդակցման եւ արտաքին աշխարհը ընկալելու ունակություն են ձևավորում, այլ նաեւ որ ոչ պակաս կարեւոր է դառնում են կրթական հավելյալ գործիքներ օգտագործելու հնարավորություն, որովհետեւ այսօր ուսումնական գործընթացը անհնար է առանց տեխնոլոգիաների կիրառության, եւ կրթական արդյունավետ գործընթացի համար էլ պետք է որպեսզի մենք տիրապետենք այդ կարողություններին։ Եվ շատ ուրախ եմ, որ այս շաբաթվա միջոցառումները այս ամբողջ տրամաբանությունը պահում են։ Մենք այստեղ ունենք թե վարպետության դասեր, որոնք ուղղված են սովորեցնելու եւ ծանոթացնելու այդ գործիքների կիրառությունն ու հնարավորությունները, ինչպես օրինակ վլոգինգի դասերը, հա, ոդքասթերը։ Այնպես էլ, ուրեմն շատ կարեւորում եմ, որ մենք այս մեդիա գրագիտության շաբաթվա ընթացքում շահառուների տարբեր խմբերի, դուք նկատեցիք, եւ մարզերի հետ կապված ունենք միջոցառումներ, ունենք առանձին միջոցառումներ ուղված ուսուցիչներին, աշակերտներին, նրանց համատեղ աշխատանքին, եւ սա թույլ է տալիս, որպեսզի հնարավորինս լայն սպեկտրով կարողանանք ուղերձները եւ գիտելիքը հասցնել մեր բոլոր թիրախմբերին։ Եվ ուզում եմ առանձնահատուկ ընդգծել, որ մեդիա գրագիտության շաբաթը
Թե իրենով նաև հրաշալի օրինակ է, որի միջոցով մենք կարող ենք նաև նախագծային ուսուցումը, որը նույնպես նոր չափորոշ չի կարևոր առանձնահատկություններից է և սովորելու ամենաարդյունավետ ձևերից մեկը դարձնում է իրականություն, որտև իրականում այն մրցույթների մեծ մասը, որ իրականացվում է շաբաթվա ընթացքում, պահանջում են նախագծերի իրականացում, և սա նաև կոնկրետ մեթոդ է, որով մենք կարողանում ենք առանձին միջոցառման շրջանակներում խրախուսել և տարածել նաև կրթական այն մեթոդները, որոնք դառնում են դպրոցի ամենօրյա գործը։ Եվ իհարկե կուզեի նաև շնորհակալություն հայտնել ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի մեր գործընկերներին այս կարևոր նախաձեռնությանը միանալու և մեզ աջակցելու համար, և նաև մեր բոլոր մյուս գործընկերներին, որոնք նպաստում են այս ուղղությամբ մեր աշխատանքներին, և հույս հայտնել, որ մենք այս շաբաթվա վերջում կունենանք էլ ավելի իրազեկ, էլ ավելի նոր գործիքներով և մեդիա գրագիտությամբ զինված սովորողներ և ուսուցիչներ, որոնք կշարունակեն կիրառել ստացած նոր հմտությունները, գիտելիքները և փորձը իրենց ամենօրյա կյանքում, դրանով իսկ դառնալով մեր, այսպես ասած, մեդիա գրագիտության դեսպանները և տարածելով այդ փորձն ու կարողությունները նաև իրենց միջավայրում։ Շնորհակալություն։